Տեղային նշանակության մարտերն առաջնագծում շարունակվում են ընդանալ ճակատային գծի բոլոր ուղություններում։ Համար մարտեր են նաև արևելյան ուղությամբ։ Որոշ տեղերում թշնամու դիվերսիոն խմբերին հետ են շպրտում ելման բնագծեր, հայտնել է պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանը։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումների կողմից շարունակվում է վարձկան ահաբեկիչներից կազմված թշնամական դիվերսիոն խմբերի հայտնաբերման և ոչնչացման գործողությունը։ Դրանցից մեկի արդյունքում ըստ ադրբեջանական աղբյուրների ոչնչացվել է ադրբեջանի ազգային հերոս ապրիլյան պատերազմի մասնակից գնդապետ Շուքյուր Նարիման օղլու Համիդովը։ Գրառումներում նշվում է, որ նա ոչնչացվել է Ղուբաթլուի ուղությամբ ընթացող մարտերում։ Պաշտպանության բանակը հրապարակել է ադրբեջանական ագրեսիան հետ մղելու ընթացքում զոհված ևս 27 զինծառայողի անուն։ Պատերազմի մեկնարկից ի վեր պաշտպանության բանակը հրապարակել է 924 նահատակի անուն։ Ադրբեջանի բանակն այս պահին ոչ պաշտոնական տվյալներով ունի մինչև 10,000 սպանված և շատ ավելի մեծ քանակով վիրավորներ։ Ադրբեջանը իր զոհերի թիվը թաքցնում է սեփական բնակիչներից պատճառաբանությամբ, թե այն այս պահին ռազմական գաղտնիք է։ Միջազգային իրավապաշտպան Human Rights Watch կազմակերպությունն այսօր հայտարարել է, որ Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղում քաղաքացիական բնակավայրերի դեմ կիրառում է արգելված կասետային զինատեսակներ։ Հոկտեմբերի ընթացքում Human Rights Watch-ի փորձագետները Լեռնային Ղարաբաղում վավերագրել են կասետային զինատեսակների օգտագործման 4 դեպք։ Կազմակերպության կայքում արամասը ներկայացված են Ադրբեջանի կողմից միջազգային մարդասիրական իրավունքի խախտման դեպքերը։ Մեկնարկել է Հայաստանի արտաքին գործերի նախարար Զոհրաբ Մնացականյանի աշխատանքային այցն Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Նախարարի խոսնակը Facebook-յան իր էջում գրում է. Մնացականյանը հանդիպում է անցկացրել ԱՄՆ պետքարտուղարի եվրոպական և եվրասիական հարցերով տեղակալ Ֆիլիպ Ռիքերի հետ։ Այսօր նախատեսված է Մնացականյանի հանդիպումը ԱՄՆ պետքարտուղար Մայք Պոմպեոյի հետ։ Միացյալ Նահանգներում է նաև ադրբեջանի արտգործնախարար Ջեհուն Բայրամովը, որը ևս առանձին հանդիպում է ունենալու պետքարտուղարի հետ։ Իդեպ ըստ 10 լրատվական գործակալության Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարի տեղակալ Սերգեյ Ռյապկովը երեկ հայտնել է, որ ՀՀԿ Միսկի խմբի ռուսաստանցի համանախագահ Իգոր Պոպովը երեկոյան մեկնել է Միացյալ Նահանգներ մասնակցելու Ղարաբաղյան բանակցություններին։ Փարիզում հանդիպել են Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանն ու Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը։ Հանդիպան ընթացքում քննարկել են իրավիճակը Ղարաբաղյան հակամարտության գոտում։ Արմեն Սարգսյանը շնորհակալություն է հայտնել նախագահ Մակրոնին, նշելով, որ Հայաստանը բարձր է գնահատում ԵՀԿ Միսկի խմբի համանախագահ Ֆրանսիայի և անձամբ նախագահ Մակրոնի ջանքերն ու դիրքորոշումը հակամարտության կարգավորման հարցում։ Ֆրանսիայի նախագահը մտահոգություն է հայտնել շարունակվող ռազմական գործողությունների և ստեղծված իրավիճակի առնչությամբ։ Նախագահները համակարծիք են եղել, որ հակամարտության խաղ կարգավորումն այլ ընտրանք չունի և կարևորել են հրադադարի հաստատման շուրջ ձեռք բերված պայմանավորվածությունների իրականացման անհրաժեշտությունը, ասված է պաշտոնական հաղորդագրության մեջ։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը խոստացել է, որ իր երկիրը բժշկական օգնություն կուղարկի Լեռնային Ղարաբաղում վիրավորվածներին։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինն ասել է, թե հակամարտությունը Լեռնային Ղարաբաղում սկսվել է հայ ժողովրդի դեմ գործած հանցագործություններից։ Երեկ ելույթ ունենալով Վալդայի քաղաքագիտական ակումբի հանդիպմանը Ռուսաստանի ղեկավարը հայտարարել է, այս հակամարտությունը սկսվեց ոչ թե որպես միջպետական հակամարտություն և տարածքների համար պայքար, այն սկսվեց էթնիկ դիմակայությունից։ Ցավոք սա փաստ է, Սումգայիթում ապա Լեռնային Ղարաբաղում հայ ժողովրդի դեմ դաժան հանցագործություններ էին իրագործվել։ Եվ այս ամենը մենք պետք է հանրագումարում հաշվի առնենք։ Միևնույն ժամանակ Պուտինը նշել է, այն իրավիճակը, երբ Ադրբեջանի տարածքի զգալի մասը կորսված է, չի կարող հավերժ շարունակվել։ Ես շատ սերտ կապի մեջ եմ նախագահ Ալիևի և վարչապետ Փաշինյանի հետ։ Ես նրանց հետ օրը մի քանի անգամ հեռախոսով եմ խոսում, օրական մի քանի անգամ, շեշտել է Պուտինը, այնուհետև խոսելով ԱՄՆ պետքարտուղարի հետ Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների առաջիկա հանդիպման մասին, հույս է հայտնել, որ ամերիկացի գործընկերները կաշխատեն իրենց հետ համերաշխ և կօգնեն այս հարցի կարգավորմանը։ Ռուսաստանի նախագահը նաև ասել է, որ իրենց տվյալների համաձայն Ղարաբաղյան հակամարտության գոտում զոհվածների ընդհանուր թիվը մոտենում է 5,000-ին։ Ինչ վերաբերում է Թուրքիային, Պուտինը ընդգծել է Հարավային Կովկասում Մոսկվայի և Անկարայի դիրքորոշումները չեն համընկնում։ Հարավային Կովկասում այդ դիրքորոշումները չեն համընկնում, քանի որ մենք կարծում ենք, որ ի վերջո անհրաժեշտ է այսպիսի վիճահարույց հարցերը լուծել ոչ թե ուժի և զենքի միջոցով, այլ բանակցային սեղանի շուրջ։ Իհարկե, կարելի է ասել, որ բանակցությունները շարունակվում են 30 տարի, բայց արդյունք չկա, սակայն իմ կարծիքով դա չի նշանակում, որ պետք է սկսել կրակել։
Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարի տեղակալ Ալեքսանդր Պանկին այսօր ասել է, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման համար հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության կարողությունը կորցադրելու պատճառներ չկան։ Պանկինը Ռուսաստանի ԱԳՆ-ում վերահսկում է հետ խորհրդային տարածքում ինտեգրման գործընթացները, հայտվում հապկի ուղղությամբ։ Նա ասել է նաև, թե Երևանը չի դիմել հապկին, իսկ բուն կոնֆլիկտը Հայաստանի տարածքը չի ներառել։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանն այսօր Ստամբուլում հայտարարել է, որ Անկարան և Մոսկվան Ղարաբաղյան խնդրում ունեն նույն իրավունքները։ Թուրքիան ունի Ղարաբաղյան խաղ կարգավորմանը մասնակցելու այնպիսի իրավունք, ինչպիսին ունի Ռուսաստանը, Ստամբուլում Ուրբաթորյա նամազից հետո ասել է նա։ Միաժամանակ նշել է, որ Ռուսաստանը հակամարտության կարգավորմանը Թուրքիայի մասնակցության վերաբերյալ ոչ մի պահանջ չի ներկայացնում։ Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսի հայկական հարցերով հանձնախմբի համանախագահ Ֆրանկ Փալոնը 31 ներկայացուցիչների համահեղինակությամբ Արցախի Հանրապետության անկախությունը ճանաչելու բանաձև է ներկայացրել Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատ, հայտնում է ԱՄՆ հայդատի հանձնախմբը։ Միևնույն ժամանակ ԱՄՆ սենատոր Բոբ Մենենդեսը կոնգրեսին երկու բանաձև է ներկայացրել, որոնցով կոչ անում դադարեցնել Թուրքիային և Ադրբեջանին սպառազինությունների վաճառքը։ Այսօր հոկտեմբերի 23-ին հազարավոր հայեր բողոքի ակցիան իրականացրել Ստրասբուրգում եվրոպական դատանի դիմաց ընդդեմ ադրբեջանա-թուրքական ագրեսիայի։ Դրանք Եվրոպայի բարձր դատանից պահանջում են դատապարտել թուրք-ադրբեջանա-աբեկչական ցեղասպան գործողությունները և կանգնել Արցախի կողքին։ Ոստիկանությունն անցնում է համավարակի տարածման դեմ պայքարի ուժեղացված ծառայության, այս մասին հայտում են կառույցի լրատվական ծառայությունից։ Նկատի ունենալով հանրության հոգեբանական վիճակը, ոստիկանությունը հնարավորինս ձեռնպա է մնացել իրավազանցներին վարչական պատասխանատվության ենթարկելուց, վստահելով հասարակության բարձր ինքնագիտակցությանը և բավարարվելով զգուշացումով ու հորդորով։ Ցավոք, պարզվում է, մեր որոշ քաղաքացիներ Թյուրնբրում ունեն քաղաքացիական պարտքի և հանրային ինքնահսկողության մասին, և բացահայտ անտեսում են անվտանգության կանոնների պահպանումը, ինչի հետևանքով կտրուկաճել է կորոնավիրուսով հիվանդացողների թիվը։ Սա այսօր ոչ միայն հանրային առողջության, այլև ազգային անվտանգության հարց է, որովհետև լուրջ խնդիրներ է ստեղծում առանցային էլ գերծանրաբեռնված բուժհաստատությունների համար։ Նման իրավիճակն անհանդուրժելի է։ Ոստիկանությունն այսօրվանից այս ուղղությամբ անցնելու է ուժեղացված ծառայության ռեժիմի։ Ողջ ծավալով իրականացվելու են հակահամավարակային անվտանգության կանոնների վերահսկման բոլոր գործառույթները։ Անվտանգության կանոնները խախտողներն ախտիր կենթարկվեն վարչական պատասխանատվության դուգանքի տեսքով։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավարակի դեպքերի թիվն աճել է 2474-ով, հասնելով 73310-ի, գրանցվել է հիվանդությունից մահվան 14 դեպք։ Հիվանդությունից բուժվածների թիվն ավելացել է 489-ով, հասնելով 50276-ի, երեկ իրականացվել է 5760 թեստավորում։ Կորոնավիրուսային հիվանդությունից մահացածների ընդհանուր թիվը այսպիսով հասել է 1145-ի, եւս 329 վարակակիրս նախարարության մահացել այլ պատճառներով։ Այսպիսով COVID-19-ից տվյալ պահին Հայաստանում բուժվում է 21560 մարդ։